Որական պանթեոնում մշտապես մարդաշատ է։ Զոհված քաջորդիների շիրիմներին թարմ ծաղիկներ են դրված։ Մեկի մայրը, մյուսի քույրը, երրորդի ընկերն ու սիրած աղջիկը։ Նրանց ճանապարհները գրեթե ամեն օր այստեղ խաչվում են։ Ծածանվող եռագույն, խունկի բույր, արցունքոտ աչքեր ու ծանր լռություն։ Կապիտան Երվանդ Հովանիսյանը ապրիլյան քառորդյա պատերազմին էր մասնակցել, լսողություններ կորցրել, բայց առողջական խնդիրները մի կողմ էր դրել։ Սեպտեմբերի 27-ի վաղ առավոտյան պատերազմի մեկնարկից վայրկյաններ անց զենքը կրկին ձեռքն էր վերցրել։ Արցախում է գտնվել, ավելի կոնկրետ Մարտակերտում։ Կնոջն ու երեխաներին զանգահարել և ասել է հնարավորինս արագ դուրս գան տանից և ապահով տեղ գնան։ Ինքն էլ շտապել էր միանալու հայկական երկրորդ պետության պաշտպանությանը։ Կինը Թամարան պատմում է, 7-8 օր մնացել են նկուղներում, բայց հույսը չեն կորցրել, որ կրկին կհանդիպեն Երվանդին։ Պասված հանդիպումն այդպես էլ չի կայացել։ Կապիտանը զոհվեց պատերազմի հենց առաջին օրը։ Քանի ժամ կռիվա տվելավ ու հետո զոհվելա, բայց ես տեղյակ չեմ եղել իր մասին, ինքը ճիշտ ասում են, շատ ուժեղ ա եղել, ինքը այդ պահը չի մտածում մեր մասին այդքան, ինչքան զինվորների։ Ես դաժե եղել ա ժամանակ, ինքը միշտ մեզ պատրաստում էր, որ թամ կարող ա իմ կյանքը ես ձև լինի, դուք ոնց կապրեք, ինչ կանեք։ Ես այդ պահը մտածում էի, ասում էի, չէի մտածում, որ կարող ա ինքը զոհվեր, բայց էլի ինքը զինվորի հետ գնաց, չեկավ մեր հետ։ Իրա փոքր տողուցն Լիան օրնա, 2 տարեկան ա դառնում, մենք մի քիչ առաջ հետ էինք խոսում, որ ինքը մի տարի առաջ քնությունների էին այս օրը, ինքը հա գնում էր գալի տուն, ասում էր թողեք փուչիկները ես փչեմ, թողեք իմ ծնունդը ես անեմ։ Մենք այսօր պետք է բոլորս խոնարհվենք մեր հերոսների առաջ։ Արցախից տեղափոխված տիկին Լյուսա Դադամյանն էլ եղբորդ Թորան Սամվել Արուշանյանի շիրիմին է ամեն օր այցելում։ 20-ամյա հերոսի մասին անցյալով չի խոսում։ Պատմում է, Սամվելին ընդամենը 2 ամիս էր մնացել, որ զորացրվեր։ Տանը նրան սպասողներ շատ կային։ Պատերազմի ժամանակ ինքը ահագին գործեր կատարավ զինվորների հետ միասին։ Վերջում այդ երևի բարյակ թականել խփավ սաղը, մնացին այդ սաղ, այդ 72 մի գունդ, մի ամբողջ գունդ իրանք սաղ զոհվան, ու համարյա 2 ամիս էր, չէ Մարգո, մի ամիս ման եկանք, մի ամիս ամբողջ գիշեր ցերեկ չունեինք։ Գեներալ Նորայր Միրզոյանի ընկերներն էլ ծաղիկ խոնարելով հերոսի շիրիմին ասում են, հավերժ հիշելու ենք մեր հերոս ընկերոջը։ Հերոսա մեր գեներալն ա, երկար տարիների փորձ ուներ ծառայության մեջ, ու վերջին Արցախի ճակատամարտում ինքը իր կյանքը նվիրեց մեր Արցախում Միրզոյան Նորիկը, մեր հերոս գեներալը։ Արցախի հերոս Մենուա Հովանիսյանի ազգականներն էլ պատմում են, թեև հերոսը ծառայում էր Երևանում, հաճախ էր մեկնում առաջնագիծ, որպեսզի զինվորների կողքին լինի։ Մեր կատերեխա ունի ինչ-ինչ, որ մնացին երեխեքը, մերն էլ տանջանք տրուրում սպաս, մեղում ա, ինչ պտե անինք։ Երկար տարիներ խաղաղապահ գումարտակում ծառայած Մայոր Սլավիկ Ավետիսյանը զոհվեց ծննդյան 40-ամյակը լրանալուց 40 օր հետո, պատերազմի երրորդ օրը Ջաբրայիլում։ Մայրը, տիկին Սեդան, պատմում է, որ զինվորներն ամեն ինչ արել են, որպեսզի հերոս Մայորի դին հասցնեն իրենց։ Ասում է, երևի բախտավոր է, որ գոնե վերջին անգամ կարողացել է տղային հրաժեշտ տալ։ Ճիշտ է, կենթանի մարդը շատ քիչ են մնացել, բայց պատմում է, որ զինվորներին հետ էր ուղարկել, որ գնան դուրս կան հեշկծից, ու ասում էր զինվոր, որ ձեր հետ մի բան պատահի, ես ձեր ծնողներին ինչ պիտի պատասխանտամ, բոլորդ պարկեք, որ ինքը զոհվելը, ինչ ավիացիոն հարվածի մեծ բեկորից, ճիշտ ասած, երրորդ, չորրորդ օրը բերել են, բայց շատ շատ էին սիրում, շատ շատ բաներ էին պատմում։
Երաբլուրում օրն ու ժամը կապ չունեն։ Այստեղ խնկամանները ծխում են ամսվա բոլոր օրերին, բոլոր ժամերին։ Տղաները երկնքում են։ Հրամանատարի կողքին ժամկետայինն է, ճիշտ այնպես, ինչպես պատերազմի դաշտում։